Թիմ Հոլդինգն ազդարարում է անվանական արժեկտրոնային պարտատոմսերի վաճառքի մեկնարկի մասին։ Նախատեսված տեղաբաշխման ընդհանուր ծավալը 31 միլիոն 500 հազար ամերիկյան դոլար է և 1 միլիարդ 400 միլիոն դրամ։ Առաջին փուլի շրջանակում դոլարային պարտատոմսերի անվանական ծավալը 9 միլիոն դոլար է, մեկ պարտատոմսի անվանական արժեքը 100 դոլար։ Արժեկտրոնի եկամտաբերությունը 9% է, շրջանառության ժամկետը 48 ամիս։ Դրամային պարտատոմսերի անվանական ծավալը 1 միլիարդ 400 միլիոն դրամ է, մեկ պարտատոմսի անվանական արժեքը 100 հազար դրամ։ Արժեկտրոնի եկամտաբերությունը 12% է, շրջանառության ժամկետը 48 ամիս։ Ընկերության համար սա երկարաժամկետ ներդրումային գործիք է, ենթակառուցվածքային և նորարարական ծրագրերի ֆինանսավորմանը աջակցող։ Ընկերությունների խմբում կան 10-ից ավել ընկերություններ, որոնք կարիք ունեն ավելի արագ զարգացման տեմպեր ունենալու։ Այդ իսկ պատճառով մենք որոշում կայացրեցինք պարտատոմսերի թողարկում իրականացնել։ Վստահ եմ, սա շարունակական բնույթ է կրելու, որովհետև բիզնեսը միշտ կարիք ունի նոր ֆինանսական միջոցների, որպեսզի կարողանա էլ ավելի աճել։ Տեղաբաշխումն իրականացվում է Freedom Broker Armenia ներդրումային ընկերության միջոցով, ապահովելով գործընթացի ամբողջական թափանցիկությունն ու միջազգային ստանդարտներին համապատասխան իրականացումը։ Թիմ Հոլդինգը մեծ կազմակերպություն է, որը բավական մեծ impact ունի հայկական տնտեսության մեջ, ու որոշեցինք, որ այս կազմակերպությունը ու տեղաբաշխումը բավական մեծ աճ կտա Հայաստան կապիտալ շուկայի զարգացման։ Պարտատոմսերը հնարավոր է ձեռք բերել ինչպես առցանց, Freedom Broker Armenia հարթակի միջոցով, այնպես էլ դիմելով ընկերության գրասենյակ կամ ներկայացնելով հայտ ընկերության պաշտոնական կայքում։